Es el tavush. Tavushi tem. Meger yev muraba. Ha, es arten lurj ban e. Sel ashtaraki ban. Produktsioner ayn meke. Spasi ayn anay tavushov enk zbavvats. Vorna ashtaraki. Ay marzere tarver aysa. Չէ բրեց։ Աշտարակի պոպոկը։ Գուրցը չաբրեց նա, պաստորին։ Հա, չաբրեց։ Աշտարակի պոպոկը։ Համայակի սապոկը։ Չէ, համայակի սապոկը չկա, մենակ պոպոկն է։ Դեց աջորուցի։ Դես դե դդում էլ կա։ Դե հեսա կսկսվի, չէ, նոր տարվայի։ Բա ընդ ինչ է ծախ դրած։ Չադրած։ Ցախը մեղերի հետ ինչ են անում։ Լուսին, արի հարցն են։ Տավուշի թեմ։ Այն ցախը ինչի համար է ներքևը։ Դիզայն, դեկորացիա։ Հա, դիզայնը։ Հա։ Այս Ջեյմսոնը չիմացանք ինչ էր։ Չէ, դա Ջեյմսոնը հաստատ վիսկի է, այլ ինչ պետք է լինի։ Այս ժողովուրդը նկարվում, հա։ Ավայ, մայսն ու այդ։ Իստում, հա։ Հա, հենա։ Վիսկիները շարած են։ Ոնց թանկացավ էս Ջեյմսոնը։ Հա, մի ժամանակ ինքը շատ էր, չի առնում։ Հա, էլ մի ասա։ Արդեն դու։ Թանկացրին, զրկեցին մեզ Ջեյմսոնից։ Չուզող ինչքան մարդ կա։ Չկամեցող։ 008 Ալվոնն էլ բողոքում էր, որ կանյակն է թանկ, պետք է ամեն օրվա խմելու ուներ։ Ես կարդացի, մտածեցի, ճիշտ է ասում արա այդ մարդը։ Արա, արա։ Լավ ասես։ Դե որ խմելու ես սկսում եմ արայով խոսալ արդեն։ Ես էլ մեր Սալին։ Չի երևում, հա, գրածում։ Դե հավատացեք ինձ։ Դիմացը։ Ճիշտ է, կամերայի մեջ չի երևում ուղղակի։ Դա տես ունոշուս։ Այ մենք այն կողմից եկանք, տեսեք ինչ։ Աշկիս պրծավ, չէ՞ Անայիտ, յարմարկան ստեղ։ Հա, հա, վերջացավ այս մարդու երաշխիությունը էքսկլյուզիվ է։ Ինչքան կուզենք կգրանցենք, YouTube-ը բան չի ասի։ Որն է սիսի։ Ինչա մեղքը։ Հավեսով մաքուր օդին նվագում է իր համար։ Ստիպված է նվագելը։ Կարծում ես, ինձ թվում է սիրում է նվագել։ Եկանք հասանք Պուշկին փողոց, ժողովուրդ։ Իստեղ աշխունությունը լրիվ դադարի։ Հա, դե բուտկեք չկան։ Այն ուղությամբ Աբովյան փողոցն է։ Ստեղ սենց սիրում է, էլի զրելի շաները, չէ՞։ Նայել, ուտել, պտտվել, Ջեյմսոն խմել։ Հա, բա ստեղ ի՞նչ կա, ոչ մի բան չկա, ստեղ ի՞նչ անեմ։ Այսօր անդադ երեխա հայրեր են հանդիպում, անա հետես մեկ։ Այսօր հայրերի օր։ Մեկը։ Իշ դունարոդն ինձ ինյացով։ Կամ մարտի 8-ի նման ինչ-որ։ Այն էլ դեպի Պաշտոց փողոցը։ Ու մենք իհարկե այն կողմից եկանք։ Չեն գնում էլ հրապարակ։ Չէ, հրապարակ արդեն շատ կլինի, մենք
Հա, ճիշտ։ Կփետանանք։ Հատկացնենք չի ժամանակ։ Հա։ Մի քիչ էլ իջնենք այն սրճարանի մոտ հրաժեշտ կտանք։ Որ սրճարանի։ Այն որ ամառը աշխուժ էր։ Արտուրին Գոհարին հանդիպեցինք։ Ա, հա։ Այս Շատրվանի մոտ ամառը լավ աշխուժություն էր։ Շատ։ Աշխուժությունը ո՞րն է, հնարավոր չի անցնել։ Հա։ Ժողովուրդը։ Իսկ հիմա այսենց մի հատ փոքր բան են սարքել։ Համեստ։ Ինչ-որ թխված կեղենա ոնց որ։ Լոֆտ գրած է։ Այնտեղ Նյու Յորքեր խանութնա, որը համարը սարքելու րոպեից նկարել ենք, նայել ենք, հետևել ենք։ Ստեղ նայեք, ահագին գեղեցիկա նայվում է շենքը, այս լուսավորության տակ։ Դե տենում եք, էլ ինչը սիրունա, ասում եմ սիրունա։ Դե գիտես, ճաշակի մենք էլ չկա առնել, կարող ես քեզ համար սիրունա մեկ ուրիշի համար հակառակ։ Այդ լավ չէ, էլի վերջ։ Դա հակառակ։ Ընկերություն չենք անում։ Հավանում ես։ Էս էլ հոտել Նորդ եւ այլն։ Բայց այն ներքև ինչ-որ հետաքրքիր երաշտություն է, գիտես։ Կարող եմ հատ իջնենք։ Ես վախում եմ իջնենք Զապիս դուս գա, իզուր գնանք։ Իսկ ինձ թվում է էլի փողոցում կանգնած ինչ-որ երաշտություն։ Դե փողոցում կանգնածը ոչինչ, նկարել կարելի է։ Դու ես մի քիչ տխրում, որ ցրտին նվագում են։ Էս էլ տաշիր պիցաներ։ Աստեղ էլ կա տաշիր պիցա։ Հա, ստեղ էլ կա։ Տոսախ քաղաքում կա, որտե՞ղ չկա։ Դե իջնենք։ Ստեղ լեպլեցույ է, չէ՞։ Հա, ստեղ լավ լիքն է տաշիր պիցան։ Բայց այն երաշտությունը կտրվեց։ Հա, այս մարդը դե պարզ է։ Չէ, նա ավելի ինչ որ երկը հառաչելի է, տես։ Եկանք հասանք Աբովյան։ Այս տղան էր նվագում, բայց սրամոտ կեսը Զապիսը, չգիտեմ ինչ կստացվի, այն ուղղությամբ Աբովյան փողոցը, մի րոպե, հատ դեպի Աչել Սուսեսկի Միրի շենքնա, դեպի հրապարակ, ու մի հատ էլ հյուսիսայինը ցույց տամ, ու հրաժեշտ տանք հայեր։ Ընդեղ էլ հերվում տենց նորակառույցը երևում, արդեն Ալբանջանի վրա է դա համարյա։ Դե գնացինք։ Սաբանա, Տոնասարի խաղալիքը։ Մեծ խաղալիքը, հա, սա կլուսավորվի հլը։ Հա։ Դե հրաժեշտ տվեցինք։ Հա, արդեն։ Արդեն։ Լավ մնաք։ Stations is
Այդ ինչի մասին ես ասում, անել։ Ես լրիվ նորը։ Եվ Աբուգյանը այն մասը հիմնա դեռ, մենք միայն հին մասն ենք տեսնում։ Լավ, ընդունենք վատի ձեաչի։ Մյորդ ուզոնա ունսը։ Այս ինչ որ հանձնաս չի, թե ինչ է այս մասերը լրիվ մերածը։ Այս ինչ որ հանելուկային տեսք ունի։